Բաղեղը որպես դեղաբույս։ Այո, այո, հենց այդպես։ Բաղեղը նաև շատ արժեքավոր դեղաբույս է։ Մինչև կանցնենք բաղեղի առողջական հատկություններից, շատ մի կարևոր փաստ նշեմ, որ բաղեղը բուժում է մի շարք հիվանդություններ, բացի իր այլ օգտակար հատկությունները, կենցաղային օգտագործման համար, որպես գեղազարդային բույս, նաև որպես դեղաբույս։ Ներկայումս ամբողջ աշխարհում տարբեր տիպի դեղաբույսերի թուրմեր են պատրաստում, հաբեր են պատրաստում, եւ ինքներդ կարող եք հենց փնտրել եւ տարբեր ցանցերում եւ տարբեր հարթակներում ավելի մանրամասն ծանոթանալ այդ մասին։ Սակայն մի շատ կարևոր բան եմ ցանկանում նշել, միշտ իմացեք, որ տերևը հենց այսպես անմիջապես օգտագործելը այնքան էլ չի խրախուսվում, թեկուզ թունավոր հատկությունները այդքան էլ մեծ չեն։ Սակայն հիշեք, որ ծաղիկները եւ պտուղը կարող եք այ այսպես տեսնել, պտուղները մանր հատիկներ են, նրանք խիստ թունավոր են եւ հակացուցված է օգտագործման համար։